Շնորհավ ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Արցախը շրջափակման մեջ է 64 օր, Ադրբեջանը շարունակում է պատանդ պահել 120,000 մարդու։ Հանրապետության գազամատակարարումը ամբողջությամբ դադարեցված է 5,100 մարդ, այս ընթացքում կորցրել է աշխատանքը, փակվել է 41 մանկապարտեզ, 20 ուսումնական հաստատություն։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Լեռնային Ղարաբաղում տեղակայված խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը շարունակում է բանակցությունները հայկական և ադրբեջանական կողմերի հետ Ստեփանակերտ Գորիս ճանապարհով տրանսպորտային միջոցների երթևեկությունը վերականգնելու հարցով։ Հաղորդվում է նաև, որ ռուսական խաղաղապահ զորախմբի մեքենաները բեռնված հումանիտար օգնությամբ անցել են Գորիս Ստեփանակերտ ճանապարհով։ Արցախի արտաքին գործերի նախարարի տեղակալ Ֆելիքս Խաչատրյանը, Արցախի պետական նախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը, Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը Հայաստանում Արցախի միջտական ներկայացուցչությունում հանդիպել են Եվրոպական խորհրդարանի պատգամավոր Ֆրանսուա Քսավիե Բելամիի հետ։ Քննարկվել են շրջափակման հետևանքով առաջացած հումանիտար խնդիրները և դրանց հաղթահարման ուղիները, ինչպես նաև Ադրբեջանի հանցավոր քաղաքականությանը հակասելու ուղղությամբ ձեռնարկվելիք տարբեր գործողություններ։ Վիճակը Արցախում հելավել են բարդացնում գազամատակարարման խափանումները մանրամասներ Արցախի հանրային հեռուստաընկերության մեր գործընկերներից։ Արցախում անանցանելի ճանապարհներ չկան, վստահեցնում են քաղաքաշինության նախարարությունից։ Ներհանրապետական նշանակության ճանապարհները սպասարկող ընկերություններն աշխատում են ամենօրյա գրաֆիկով։ Ծնամակման և աղցանման աշխատանքները իրականացել Սեփանակերտ Դրմբոն, Դրմբոն Մարտակերտ, Սեփանակերտ Ճանգաթաղ Մարտակերտ, Սեփանակերտ Ասկերան քաղաք, Սեփանակերտ Նինգի Մարտունի և Վահե Կարապետյանի ՊԲ-ի կողմից Սեփանակերտ Սարուշեն Կարմիր Շուկա։ Ադրբեջանի կեղծ բնապահպանների կողմից արգելափակման պատճառով չի սպասարկվում Ստեփանակերտ Գորիս միջպետական ճանապարհը, ինչի հետևանքով Շուշիի շրջանում դժվարանցանելի ճանապարհներ կան։ Տվյալ մեքենաներն աղցանման անհասանելի է դառնում, այս պատճառով որ չեն կարող աշխատեն և մեկասառության և ձուն կա ճանապարհի վրա։ Շաբաթվա սկզբից Մարտունու շրջանի Աշան ու Բերթաշեն, Ասկերանի շրջանի Պատարա և Նախիջևանիկ, Մարտակերտի շրջանի Վանքամանքի ուղևորափոխադրում չի իրականացվում։ Պատճառը ոչ թե ճանապարհների վիճակն է, այլ բնական գազի բացակայությունը։ Ասկերան Ստեփանակերտ և հակառակ ուղությամբ այսօր 4 ուղերթի փոխարեն կայացել է 2-ը։ Այգեստան համայնքը 2-ի փոխարեն շահագործում է 1-ական, Խնածախ համայնքը 1, իսկ մնացած բոլոր մեքենաները համար խնդիր չկա, որոնց մեքենաները շարժիչները աշխատում են դիզելային վառելիքներով։ Նորագյուղ Ստեփանակերտ երթուղին քանի օր սպասարկվում է գազով շահագործող ավտոբուսով, այդ պատճառով Ասկերան Ստեփանակերտ երթուղին քանի օր սպասարկվում է դիզելային վառելիքով, կրճատել ենք երթուղիների քանակը և 1 ավտոբուս ընդգրկել նորագյուղ Ստեփանակերտ երթուղու սպասարկման համար։ Ստեղծված իրավիճակում ծանրաբեռնված է աշխատում հանրային տրանսպորտը։ Կենտրոնական ավտոկայանը ստիպված է պահուստային մեքենաներ ընդգրկել։ Մեր աշխատակիցները վերահսկողության տակ ներկայանում են տվյալ վարորդի հետ Բեզան լիցքակայան, այնտեղ լիցքավորում է մեր բոլոր երթուղի սպասարկող մեքենաները, թե համայնք և թե շրջանային։ Բնական գազի բացակայության պայմաններում բենզինով շահագործվող երթուղայինների վառելիքի համար տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը դիմել է օպերատիվ շտաբ։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը անդրադարձել է երկրաշարժից տուժած Թուրքիային Հայաստանի ցուցաբերած աջակցությանը։ Թուրքիայում տեղի ունեցած մեծ ողբերգության պայմաններում հուզիչ է տեսնել հարևան Հայաստանի ցուցաբերած աջակցությունը և դրա առաջացրած դրական արձագանքները, Թվիթերի իր միկրոբլոգում գրել է նա։ Ինչպես ավելի վաղ հայտնել էինք, փետրվարի 11-ին հայ-թուրքական սահմանին գտնվող Մարգարայի կամուրջով Հայաստանը մարդասիրական օգնություններով բեռնատարներ էր ուղարկել աղետի գոտի։ Հիշեցնենք, սա 1993 թվականից հետո առաջին դեպքն է, երբ հատվել է հայ-թուրքական սահմանը։
Թուրքիայի մերկրաշարժի զոհերի թիվը վերջին տվյալներով հասել է 33,000-ի, Սիրիայում 3,500-ի, վիրավորների թիվը ավելի քան 80,000 է։ Փրկարարները դեռ շարունակում են փլատակների տակից դուրս բերել ողջ մարդկանց։ Թուրքական Իսկենդերուն քաղաքում այսօրվա դրությամբ երկրաշարժերի զոհերի մոտ կեսը մնում է անհայտ, զոհերը, որոնց ինքնությունը հայտնի չէ, թաղվում են ընդհանուր գերեզմանոցում։ Օգնության խմբերը զգուշացնում են, որ ավելի երկրաշարժը կարող է Սիրիայում խոլերայի բռնկման պատճառ դառնալ։ Թուրքիայի խորհրդարանի հայազգի պատգամավոր Կարո Փայլանի երեկ հայտնել է, որ Ադիյամանում Հայաստանի և Միացյալ Նահանգների ջոկատների գործակցությամբ 2 աղջնակ է դուրս բերվել փլատակներից։ Երկրաշարժը մեծ մարտահրավեր դարձավ ներքաղաքական բուրըն գործընթացների մեջ գտնվող Թուրքիայի համար։ Թեմայի շուրջ գործընկերս Քրիստինե Ալագուլյանը զրուցել է թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ, ներկայացնենք հատված զրույցից։ Բողոքում են ժողովուրդը այնտեղ, որ օգնություն չի գալիս, արդեն քանի երրորդ օրն է, և մինչև այսօր դեռ կան փլատակներ, որոնց ոչ մեկը չի մոտեցել, և ամենամեծ բողոքը այն է, որ ժողովրդի կողմից պետությունը ինքը չի գալիս, չի անում, ասում է, և մեզ էլ չեն թողնում, որ մենք գոնե փլատակների մեջ փորձենք ինչ-որ մի բան անենք, մարդկանց դուրս բերենք, բացի այդ ուրիշ, այսինքն փրկված ժողովրդի համար էլ հատուկ օգնություններ դեռևս բավականին քիչ են, չեն հասնում բոլորին, անգամ դեռ չեն խոսում գյուղերի, գյուղաքաղաքների մասին, մեծ քաղաքների մասին է խոսքը, այսինքն Ադիյաման, Մալատիա, Ուրֆա, Այնթաբ, Հատայ և այն այս տարածքների մասին է, որոնք բավականին մեծ ավերվածություններ ունեն, շատ մեծ ավերվածություններ կան այնտեղ, և կան մասեր, որ հիմնը հատակ կործանված են թաղամասեր, և մարդիկ դրսում մնացել են, այսինքն ոչ վրանգա, այո, իհարկե, ինչ-որ մի դեղեր հասցնում են ինչ-որ բաներ, բայց շատ դեղեր, այսինքն եթե 30%-ին հասցնում են, 70%-ին դեռ ոչ բան չի ասած, ոչ սնունդ կա, ոչ խմելու բան կա, մարդիկ արդեն բացեի բաց արդեն երրորդ օրը մոտավորապես սկսեցին սուպերմարկետները թալանել, իհարկե այդ ընթացքում նաև առիթից օգտվողներ էլ կան, այսինքն մարդկա, որ գնում է իր երեխեքի համար շոր, գազ, ջուր, հաց, ուտելիք բաներ հայթայթի, բայց այդ ընթացքում մեկ էլ տեսնում ենք, որ իհարկե վիդեոներ կան, տեսնում ենք, որ մեկը բանը լվացքի մեքենա է շարակել տանում, մի շուտ չգիտեմ նման բաներ են տանում, իհարկե դրանք կարիքի խնդիր չեն, սակայն այս պահին հիմնականում այդ սուպերմարկետները արդեն թալանված են, իմ նատակ թալանված են դրան, ինչ էլ որ մնացել է, սա է ընդհանուր գծերով պատկերը։ Երկրի նախագահը երկրի հարավում էր եղել և այնտեղ ընդունել է, որ իրենք փաստորեն չեն կարողացել այնքան արագ արձագանքեն, որքան կցանկանային։ Ի վերջո այդ խոստովանությունը ինչ է նշանակում, չկան այդքան միջոցներ, թե պարզապես կառավարությունը լավ չի կազմակերպել ամեն ինչ։ Դե իհարկե օբյեկտիվ, եթե պետք է լինենք, այո, սա մեծ աղետ է և բավականին լայն տարածքի վրա դասը վիրայ, դասը մեծ քաղաք և իր շրջակայքով ընդգրկված է այս բանի մեջը, և գիտեք, մի երկրաշարժ չէ, մի քանի երկրաշարժ է հավ իրար է դևից, և բավականին ծանր է իհարկե աղետը, մեծ աղետ է սա, սա պետք է ընդունվի, իհարկե բոլոր պետություններն է դժվարություն կունենային նման դեպքերում, սակայն կան բաներ, որ ժողովրդի բողոքից երևում է, իրենց ասացներից երևում է, որ կան նաև, որ պետության, կառավարության մեղքն է կա այստեղ, կան բյուրոկրատների, աշխատողների մեղքերը կա։ Առաջի հերթին օրինակ, մարդիկ շատ արտարացիորեն սպասում են բանակի օգնությունը, դե Թուրքիան գիտեք հսկա բանակ ունի, ինչի բանակը չի օգնում օրինակ, այնտեղ բազմաթիվ հազարներով, տասնյակ հազարներով ազատ ձեռքեր կան, որոնք կարող են օգնեն այդ փլատակները մաքրելու, մարդկանց ինչ-որ բան անելու, և ամենակարևորը մարդկանց անգամ դակ ճաշ, դակ միած ապուր հասցնելու կարելիությունը կա, որովհետև բանակը ունի այդ բաները, այսինքն
banit turs, daștain, Juanoțner unii banagă. Et martic, artarațiore în asumem vor la gone banagi, daștain Juanoțner bere, es marcan turs, zămere, povoțner un cănume, lume, mitac aburdan, ai smartcan. Հաստան դարբեր քաղաքներ պատկերացնում եք անգամ հերավոր քաղաքներից մարդիկ հաց թուղթները հաց են թխում ձրի ուղարկում են այնտեղ ջուր են ուղարկում այսինքն այս ամեն ինչը հիմնականում կատարվում է ոչ պետական միջոցներով նա պետությունը ինչի այսքան անզոր է մնում այդ առումով իհարկե քննադատում են եւ իհարկե կան արդարացի քննադատումներ չնայած որ ինչպես ասացի պետք է նկատի ունենանք որ աղետը շատ մեծ է եւ շատ մեծ տարածքի վրա է տարածվում։ Իհարկե այստեղ մի ուրիշ խնդիր է կա եւ դրա մասին էլ հնչեցին բաներ, գարձիկներ։ Դեցեք այդ տարածաշրջանը եւ ես պետք է նաեւ անդրադառնամ այն խնդրին, որ Հայաստանում հայերի շրջանակում ընդհանրապես չարախնդողներ կան այս այդի հետ կապված։ Ես կասեի, որ իզուր են չարախնդում, որովհետև այս աղետը ավելի քիչ վնասած է թուրքերին, քան ուրիշ մարդկանց, որովհետև այդ տարածաշրջանի բնակչությունը գազնոված է հիմնականում ալևիներից, որոնք գիտեք շատ հայամետ են եւ այլն, ժամանակին էլ հայերի հետ շատ լավ հարաբերություններ են ունեցել եւ հայերին փրկել են 1915 թվականի ցեղասպանության ժամանակ, ալևիներից, քրդերից, եզդիներից, արաբներից եւ նաեւ մի մեծ խումբ են գազնում հատկապես այդ Հաթայի տարածաշրջանում եւ ինչի ոչ նաեւ Մալատիայի տարածաշրջանում ժամանակին ցեղասպանության ժամանակ կամ հետագայում ստիպված մուսելմանությունը ընդունած, թուրքացած, քրդացած եւ այլն հայերից եւ նաեւ մի մեծ խումբ կա նաեւ հույներից։ Այսինքն եւ թուրքերը այդ տարածաշրջանում շատ քիչ են, Մարաշի տարածքում են մի քիչ, եւ դրա համար էլ շատերը բնդում են իմ Թուրքիայում, բնդում են այդ գազիկի վրա, որ բեդությունը գիտակցաբար դանդաղ կոդ է այստեղ աշխատում եւ պետք եղած չափի օգնություն չի դրամատրում, որովհետեւ իր համար սրդի մոտ չէ այդ մարդկանց փրկելու խնդիրը, այդ մարդիկ իր սրդի մոտ չեն եւ մի քանի հատ ալևի բակաս են, քրդերը բակաս են, արաբները բակաս են, ինչ եղել որ։ Հայաստանը կհանդիպեն ժամը 15-ին։